Լավ, իրականում ինչն է, ինչ է մեզ սպասում ապագայում կրթության ոլորտում, ինչ մարտահրավերներ ունենք։ Որպեսզի սրա մասին կարողանանք խոսել, եկեք անդրադառնանք ընդհանրապես, թե ինչ է կատարում մեր շրջապատող աշխարհում։ Շատերն ասում են, որ մենք հիմա գոյատևում ենք կամ թևակոխում ենք 4-րդ ինդուստրիալ դարաշրջան։ Դա պայմանավորված այն բանով, այս նոր դարաշրջանը, որ գնալով մեխանիկական աշխատանքը դուրս է գալիս օգտագործումից, ամբողջովին փոխանում է ռոբոտների միջոցով, և գնալով մարդը պիտի փորձի իր տեղը գտնել աշխարհում վերստին, որովհետև ավելի ու ավելի շատ բաներ մեքենաները անելու են մարդկանց փոխարեն։ Շատ հաճախ աներևակայելի բաներ մեքենաները անելու են մարդկանց փոխարեն։ Եվ մենք պետք է հասկանանք, թե եթե մենք այսօր մարդ ենք կերտում, որը մտնելու է այդ դարաշրջան, թե այդ մարդը ինչպիսին պետք է լինի, ինչ հատկանիշներով պետք է օժտված լինի, ինչ նպատակների առջև պետք է դնի, որովհետև իր մրցակցությունը լինելու է ոչ միայն մարդկանց դեմ, ինչպես միջև հիմա էր, այլ նաև մեքենաների դեմ, որ շատ ավելի դաժան մրցակցություն է, կամ այն մարդկանց դեմ, որոնք զինված են մեքենաներով։ Այն նոր դարաշրջանը ունի մի հետաքրքիր հատկանիշ։ Այն լինելու է ամբողջովին այլ հասարակություն, այլ տեսակի մտայնությամբ կառավարվող, ղեկավարվող։ Օրինակ, երևի թե շատերդ եք լսել, որ վերջերս Եվրոպայում և ԱՄՆ-ում փորձեր են արվում մարդկանց վճարել առանց որևէ պարտավորության որոշ աշխատավարձ։ Ուղղակի անգամ դու չես աշխատում, դու վարձատրում ես ստանում։ Ինչու է դա արվում։ Արվում է այն պատճառով, որպեսզի մենք հասկանանք, ինչ կլինի մարդկանց հետ, եթե իրենց առանց աշխատանքի ուղղակի վճարենք։ Արդյոք այդ մարդիկ ծուլանան, սկսեն հոգեբանական խնդիրներ ունենալ եւ այլն եւ այլն։ Մի փորձ կարված Սկանդինավիայում, մի փորձ արված է Հոլանդիայում, Շվեյցարիան, որքան դուք երևի թե շատերդ գիտեք, հրաժարվեց նման փորձերից, բայց դա լուրջ ազդանշան է այն բանի, որ մարդկությունը պատրաստվում է մարդկանց աշխատանքային ոլորտից դուրս մղել։ Մարդիկ պետք է դառնան պարազիտներ, որոնք ուղղակի ապրում են երկրի վրա որպես կենդանի էակներ, որոնց չի կարելի սպանել, բայց ոնցից որևէ օգուտ չկա։ Սա հասարակության հիմնական, ապագա հասարակության հիմնական հատկանիշն է։ Ըստ այդ հատկանիշի, ժողովուրդները բաժանվել են երկու տեսակի։ Մի տեսակը լինելու է ստեղծարար ժողովուրդներ կամ համայնքներ, որոնց իրավունք է տրված ստեղծել, որոնք իրավունք ունենան օգտագործել երկրի սահմանափակ ռեսուրսները իրենց ստեղծագործական աշխատանքի համար, և մնացածները, որոնց սահմանափակ ռեսուրսները կբաշխվեն, որպեսզի իրենք գոյատևեն և ոնց որ մնան մարդկություն։ Թե այդ մրցակցների հետ աշխարհի ինչ է անելու, կան տարբեր նախագծեր, ոմանք բավականին դաժան, ոմանք մի քիչ ավելի մեղ, դաժան նախագիծն այն է, որ մարդիկ ուղղակի չպետք է ապրեն, մի քիչ ավելի մեղ նախագիծ այն է, որոնց պետք է ինչ-որ ձևով պահել։ Այդ բոլորը լուրջ քննարկվում է տարբեր ազգերում ամբողջ աշխարհում, ուրեմն դուք պատկերացնեք ինչ վիճակ է հիմա իրականում այս հարցի շուրջ, և սա կատակ չի, մարդիկ շատ հստակ ակնկալում են, որ այդ սինգուլարության կետը, որի մասին Դավիթը ասում է, թե դուք այստեղ եք սկզբից լսեցիք, իսկապես լինելու է մոտապես 20-ից 30 տարի հետո։ Դա նշանակում է, որ անգամ մենք այստեղ նստածներս հավանաբար մինչև այդ պահը կլինենք երկիր մոլորակի վրա, այդ ամենը կտեսնենք։ Մինչ այդ ինչ հիմնական հատկանիշներ ձեռք բերելու ընդհանրապես մարդկանց համագործակցությունը հասարակության ներքին ինչպիսի մեխանիզմ են աշխատելու։ Մի բանը, որ բացահայտ արդեն դարձել է բոլորի համար արդեն պարզ մի գաղափար, որը կոչվում է ուբերիզացիա կամ դիջիտաքսիայզացիա, եթե հայերեն թարգմանենք, դա այն ընթացքն է, որ մարդիկ առանց ղեկավարի աշխատում են և աշխատում են շատ արդյունավետ։ Հիմա կան ընկերություններ, խոսքը ոչ միայն այսպեսի տաքսիստ ծառայության նման ընկերությունների մասն է, իրական ընկերություններ, որոնք չունեն ոչ մի աշխատող։
բայց ընկերությունը շատ լավ աշխատում է, շատ արդյունավետ է եւ այլն։ Բոլոր մարդիկ, օրինակ վաճառողներ, որոնք ապրում են խանութում, ընկերության աշխատակիցներ չեն։ Իրենք Uber-ի նման, տաքսի վարորդի նման կարծես են աշխատանքի։ Իրենք ունեն չափանիշներ, թե բավարարեն իրենց աշխատավարձը կստան, չբավարարեն ոչինչ չեն ստանա։ Մի սխալ բանան են պատժվել։ Իրենց նպատակն է գումար աշխատել, աշխատելով խանութում վաճառող։ Նման կերպ կարող են այդ նույն մոդելները տարածվել ցանկացած ոլորտների վրա։ Շատ ոլորտներ կարող են շատ ավելի արդյունավետ դառնալ, եթե դուք հիշում եք, ասենք, որևէցը մեկը ձեզանից եղել է երբևիցե, ասենք Նյու Յորքում։ Ո՞վ է եղել, ձեր կետ բարձրացրեք, լավ, եղել եք, շատ լավ։ Եթե դուք գոնե մի անգամ նստել եք դեղին տաքսի հասկացողությունը, դուք գիտեք իրավիճակը, ասենց փնփնթացող մեկը նստած, ուրեմն, որը 10 անգամ քարտեն թե ուր ես ուզում գնաս, կարող է 9 անգամ չհասկանա, որը բացարձակ քիչ ճպտակ է, եթե վերջում ես ուզնաս քարտով վճարել, քեզ հստակ կբացատրի, որ իրան քեշ ա պետք։ Հա, այնտեղ գրած է 10 տեղ, որ եթե ձեզ քարտով չընդունեցին, դուք պետք է դիմեք, այս հեռախոսով զանգեք, բայց բնական է ոչ ոք չի զանգում, մարդիկ այդ քեշը տալիս են, թողում դուրս են գալիս։ Հետո մտա թարս նայում է վրա, եթե թիպը այդ իր հավելա թեյա վճարը բավարար չէ իր տեսակետից։ Հետո պատահական իմանում եք Uber-ի մասին, նստում եք, էլի վարորդ է, բայց մեքենա մաքուր, այդ փակ բանը չկա, այդ ապակին, որ ես խանգարում ասես, որ ասես տհաճ, ես ճշում է, նորմալ մեքենա է, մարդը ժպտում է ձեզ, կարող դուռը բացել, մեջ ջուր է լինում շատ հաճախ, քեզ ջուր են տալիս, ասում են խմիր, տանում են հասցնում տեղ, ճանապարհին հետաքրքիր խոսակցություն ձեզ վարճացնում են եւ այլն։ Եվ դա Uber տեսակն է տնտեսության եւ մարդկանց կառավարման եւ համայնքների ստեղծումը, դա համայնք է մարդկանց, որը կառավարում է մեքենայի կողմից, ծրագրի կողմից, այնտեղ մարդիկ չկան, ամբողջովին ավտոմատ։ Այս է ապագան, որը իր բնույթով համայնքակենտրոն է եւ զարմանալի չէ, որ մենք այբում այստեղ միշտ երեխաներին անդադ կրկնում ենք. Երեխեք ջան, մենք համայնք ենք, մենք համայնք ենք, դուք հավասար պետք է շագարգրված լինեք ձեր կրթությունը ստանալու մեջ, որքան մենք ուսուցիչներ ենք, որովհետև դա չլինի, մենք վերածվում ենք հին հետամնաց հիերարխիական, հիերարխիկ համակարգի դպրոցական, որը արդեն չպետք է գոյություն ունենա ձեր աշխարհում, ձեր կյանքում, մոռացեք դրա մասին, դուք պետք է տեր լինեք ձեր կրթության, մենք ձեզ աջակցող ենք, ոչ թե ձեզ պարտադրող եւ այլն եւ այլն։ Իրենք դանդաղ դա անցնում են, ինչու դանդաղ, որովհետև իրենց հայրիկները, մայրիկները դեռ ապրում են նախ 19-րդ, գծի 20-րդ դարում, մոռանալով, որ կա 21-րդ դարը։ Երկրորդը, սա մասին խոսեցինք, չկրկնեմ, մեխանիկական աշխատանքը տրվելու է սարքերին, եւ այդ մեխանիկական, ասած, ոչ միայն մեխանիկական ֆիզիկական, այլ մեխանիկական մտավոր աշխատանքն է տրվելու է սարքերին։ Օրինակ, մեխանիկական մտավոր աշխատանքի հաշվապահությունը։ Օրինակ, մեխանիկական մտավոր աշխատանք է մարքեթինգով զբաղվելը։ Օրինակ, նման աշխատանք է ինչ որ սուրճ վաճառելը կամ անգամ սուրճ պատրաստելը։ Շատ որոշումներ կասվում են համակարգիչների կողմից, ներառյալ կարևորագույն որոշումներ, որոնց մենք հիմա զարմանում ենք, որ արդյոք որևէ մեկին մենք երբևիցե կվստահենք։ Օրինակ, որտեղ է գնալու սովորելու ձեր երեխան։ Օրինակ, ի՞նչ մեքենա եք դուք գնելու։ Եվ այլն, եւ այլն։ Օրինակ, գիտեք, մի հետաքրքիր բան կա։ Այս վերջին մասնացի շուրջ շատ են քննարկում հիմա, թե արդյոք կապիտալիզմի ընտրության հնարավորությունը լավ բան է, թե ոչ։ Ո՞վ է համարում, որ կապիտալիզմի կողմից մեզ տրված ընտրության ապրանքին ընտրության հնարավորությունը լավ բան է, ով է համարում, ձեր կետ բարձրացրեք, շատ բավականին քիչ, հետաքրքիր, արդեն դուք ինձ լավ եք պատկերացնում։ Իրականում դա վատ բան է, ինչու, որովհետև մի քանի պատճառ կա, առաջինը ռեսուրսների շատ վատ օգտագործում է, իսկ մենք հիմա ռեսուրսների մասին շատ մտահոգ ենք, բայց դա գլխավոր պատճառ չէ, եկեք անդրադառնանք մարդուն, մարդը, որը չի կարող որակյալ որոշում կայացնել, որպեսզի, որովհետև բավարար գիտելիք չունի այդ պահին, ընտրության շուրջ դժբախտ է այդ պահին, իր ընտրությունը ծանր է, իրեն թվում է, որ իրեն խափում են կամ ինքը
սխալ որոշում է կայացնելու։ Որևէ մեկը մեզանից հաճուկ ստանում է, երբ որ իրեն պարտադրում են որոշում կայացնել, այն պարտական որ դուք չունեք որևէ տեղեկություն, թե ինչ որոշում պետք է կայացնել։ Բոլորդ բավականին լարվում եք, չէ՞, այդ պահին։ Ասում եք, բայց ասա, օրինակ, ինչ ա, ես ասեմ, ո՞նց անենք, չէ՞։ Նույնը կատարում է ամեն պահին, որ մենք մտնում ենք խանութ, մտնում ենք սուպերմարկետ, 10 տարբերակ լորի։ Կալինի նո լորի, եղեկնազոր լորի, այս լորի, լորի։ Եվ ի՞նչ։ Լավ, գոնե իրենք համը պահպանեին օրեցօր։ Ես կասեի, դեռ ընտրություն կարող եմ անել, վերեք փորձել եմ, այս բաները դուրս եկել է։ Այսօր փորձում եմ նույն բաները շատ ավելի աղի կամ դրի ուրիշ մատուցիկության։ Չէ՞։ Խնդիր է։ Մենք դժգոհ ենք, դժբախտենք եւ հեչ է երջանիկ, մի գործարան լիներ, բոլորդ կգնայինք գործարանի շուրջ ցույց կանեինք, իրենք որակը կբարձրացնեին։ Դա եղել է նախկինում, դա էլ չի աշխատում ցավոք։ Լավ, անցանք առաջ։ Մարդիկ միայն անհրաժեշտ կլինեն ստեղծագործական աշխատանքի համար։ Իրականում Դավիթը հերքեց էս գաղափարը, ասաց, տեսեք, չէ, իրականում, բայց միայն մենք պետք է խոստովանենք, որ Դավիթը ընտրել էր այն աշխատանքները, որտեղ ծրագրավորողի գործը դեռ բավականին շատ էր։ Դա իհարկե ցուցադրական լավ է երևում, բայց դու հասկանում ես, որ դրա մեջ դեռ շատ ներդրում է արված մարդուղի կողմից։ Դա նույնն է, ինչ որ ասենք, որ դաշնակահարը արդեն չի ստեղծագործում, որտեղ դաշնամուրն է նվագում։ Իհարկե դաշնամուրը չի նվագում, մինչև դա մի քիչ ավելի բարդ միջոց է, մի քիչ ավելի միջնորդված, բայց դեռ մեջը լիքը մարդ կա։ Բայց ապագայում միգուցե, հա, եթե բախը չներ, այդ իրականում, հա, եւ այդ արդյունքը դեռ բախին չի հասնում, էլի, ուզում ասեմ, դեռ չկա, մարդը դեռ վերևը կլինի եւ դեռ կստեղծագործի։ Ու կան բաներ, որ մեքենաներին հայտնի չեն, այդ neural network-ները, big data-ն, որ կան, դրանք բոլորը աշխատում են եղածի հետ եւ եղածից դեն դեռ չեն կարողանում անցնել։ Մի շատ կարևոր գաղափար, որի մասին մենք հիմա հենց սա մասին ենք հիմնականում խոսելու, որ մասնագիտությունների ցանկը եւ բնույթը անընդհատ փոխվելու է։ Ինքը շատ դինամիկ, շատ ավելի դինամիկ է լինելու, քան հիմա։ Եթե այս պահին մենք գիտենք, որ ասենք, ի՞նչ մասնագիտություն ասեմ, որ դեռ ռելևանտ է լինելու մոտ 5 տարի, շատ դժվար է որոշել։ Ատամնաբուժը, հա, օրինակ ատամնաբուժը 5 տարի հետո մի ինչ որ մասնագիտական հմտություն ունենա, դրանից մի 3 տարի հետո ուրիշ լինելու, դրանից մի 2 տարի հետո դրանից փոխվելու, դրանից մի տարի հետո եթե բան չիմանաս, չես կարողանա աշխատել որպես ատամնաբուժ։ Շատ արագ է փոխվելու եւ մասնագիտությունների պահանջված մասնագիտությունների ցանկը եւ դրանց բնույթը։ Լինելու են դասական մասնագիտություններ, որոնք դեռ երկար ժամանակ գոյատև են։ Բայց դրանք շատ քիչ են լինելու, սակավ, ու եթե բոլորը գիտակցերը, որ դա հուսալի տարածք է, վազեն այնտեղ, որպեսզի հանգստություն ունենան, այդտեղ այնպիսի գեր առաջարկ կլինի, որ մասնագիտությունները կդառնան դժոխք, կնտեղի արժեք աշխատանքի հավասարվի զրոյի։ Անվճար մարդիկ կան, որ միայն գոնե մեկը իրենց մոտ կա, հասկանում եք։ Եվ դրա հետևանքով սովորելը լինելու է անընդհատ եւ շարունակական։ Մենք վերածվելու ենք ցկյանս ուսանողների։ Մոռացեք դիպլոմ ստանալու մասին։ Ձեր դիպլոմը ստանալու եք դագաղ մտնելուց։ Միչեթ անընդհատ սովորեք։ Եվ պետք է մոռանալ կյանք, հանգիստ եւ աշխատանք, այդ հայերի մոտ շատ ընդունված է, չէ՞, որ մենք հիմա հանգստանում ենք, հիմա աշխատում ենք։ Դրա մասին մոռացեք։ Դուք պետք է այսպիսի աշխատանք դտրեք, որ դա ձեր հանգիստը լինի եւ ձեր զբաղմունքը լինի եւ ձեր ընտանիքը լինի եւ ձեր երեխան, ամեն ինչը դա ձեր աշխատանքն է։ Պիտի աշխատանքը ձեզ ամբողջովին կլանի եւ բոլորը պիտի հասկանան, որ մենք հանգստանում ենք աշխատանքի ճաշեփելուց կամ հանգստանում ենք աշխատանքից երեխայի չփելուց։ Մնացած ժամանակը դու աշխատանքով ես զբաղված, ուրիշ բան չունես։ Դա է քո աշխատանք, քո կյանքը քո աշխատանքն է։ Դա նոր տեսակի մարդու մտածելակերպն է եւ դա նշանակում է, որ մենք հանգստանալու, աշխատանքից հանգստանալու համար պիտի կարողանանք այնպիսի աշխատանք գտնել, որի մեջ կա հանգստություն։ Իսկ հանգստությունը, եթե դու խաղաղես քո ներքուստ, դու հանգիստ ես ընկալում, որ դու դրանով զբաղվում ես։ Եթե աշխատանքանտա բարվածություն է ստեղծում, ապա դու ռոբոտ ես հավանաբար։ Քեզ ուրեմն ռոբոտը կփոխարինի վաղթե ուշ։ Լավ, հիմա պատկերացնենք, այսպիսի աշխարհ է արդեն այսօր, հիմա դուս եք գալի դպրոցից, որ աշխարհը փոխվել է։ Ինչ դպրոց դուք կկառուցեք, կամ ինչ համալսարան կկառուցեք։ Արդյոք դուք երեխաներին կնստացնեք դասարաններ,
Կդնեք իրենց առջև ուրեմն գրք է, դասագրք է, եւ կասեք երեխեք այսօր կարդում ենք այս նյութը։ Հետո ով է հիշում անցած դասին ինչ էինք մենք սովորել։ Ասեք խնդրեմ երբ է ծնվել Արշակ թագավորը կամ Տիգրան Մեծը։ Երեխեք ձեռք, ես ասեմ, հետո ասում եմ, լավ դու ասա բալիկս։ Ես մա չգիտեմ դեպի փաստը Տիգրան Մեծը։ Ինչ որ թիվ է ասում, ուսուցիչը ասում է, ապրես, լավ է սովորել դասը։ Եվ երեխան գող նստում է, որ ինքը լավ է սովորել դասը։ Եթե մենք շարունակենք այդ ոճի մեջ, մենք գնում ենք դեպի վերացում։ Պետք չի պատերազմել, պետք չի որևէ բան անել, մենք առանց դրա շուտով կվերանանք։ Դպրոցը պետք է դրվի այլ միջավայր լինի այսօրվանից սկսած։ Պիտի անընդհատ փոխվի։ Եթե աշխարհն է փոխվելու, եթե մասնագիտություններն են փոխվելու, թե բնույթն է փոխվելու, ոնց կարող է, ինչպես կարող է դպրոցը, որը հիմք է, որը ծիլն է տալիս, որ դի մտնի այդ աշխարհ, ոնց կարող է ինքը ամփոփող մնալ, դա հնարավոր բան չի։ Ամեն բան շատ արագ փոխվելու է։ Ինչ հմտություններ են առաջնային հերթին պետք գալու այդ նոր միջավայրում։ Դրա մասին բազմաթիվ հետազոտություններ արված, բայց ասեմ, որ հետազոտությունների արդյունքը համարյա միջ նույնն է։ Առաջին կետում գտնվում է հաղորդակցության հմտությունը։ Դու պետք է կարողանաս լինել արդյունավետ հաղորդակցվող անձնավորություն, դու պետք է ունենաս այս հուզական խելամտությունը, որ emotional intelligence-ը երևի հայերեն ամենահարմար թարգմանությունն է, դու պետք է կարողանաս ընկալունակնել, որովհետև ռոբոտները դեռ չունեն և մոտակա երկար տարիներ չեն ունենա մարդուն ամբողջովին ընկալելու հմտությունը։ Ռոբոտը միջև չի հասկանա ձեր հոգու ներքին խորը, ուզմունքը, սերը, ցավը, խնդիրները, հոգեբանական ելևէջները եւ այլն։ Տեղ մարդիկ իրար դեռ կարող են անընդհատ աջակցել օգնել եւ այդտեղ մեքենաները դեռ երկար ժամանակ չեն մտնի։ Չնայած ձեզ ասեմ, որ իրենց նկատմամբ սեր հարուցելու տեսակետից ռոբոտները արդեն մեծ ճանապարհ են անցել։ Եվ այն զարմանալի չէ, որ այդ Microsoft-ի ստեղծած chatbot-ի հետ այդքան մարդ է շփվում ամեն օր, որտեղ իրենք դրանում գտնում են որոշ ուրախություն, երջանկություն, որտեղ chatbot-ը շատ սիրալիր է, եթե դու, ասենք, սիրում ես կենթաների, ինքը քո մոտ կենթաների մասին երկար կխոսի, եթե դու սիրում ես IP-ի մասին երկար կխոսի եւ այլն։ Ռոբոտը կարող է իր նկատմամբ սեր ստեղծել, բայց չի կարող քո մասին իսկապես հոգալ։ Այնպես որ սա մնալու է կարևորագույն եւ սա կարևորագույնը ցանկացած ոլորտում հիմա։ Երկրորդ խումբը, այսպես հատկանշնեի, դա ճկունություն եւ ինքնակազմակերպումն է։ Մենք իրավունք չունենք երեխային տալ վերջնական լուծումներ։ Մենք պետք է տանք իրեն գործիք լուծումներ գտնելու համար։ Դա է տալիս ճկունություն։ Եթե մենք տալիս ենք կարծրատիպեր, ասում ենք, Բալիկ ջան, երբեք ռուսի հետ չամուսնանաս։ Իմ կինս կես ռուսա, կես հայ։ Դա կարծրատիպ է, վտանգավոր կարծրատիպ է, կարող է կյանքում միայն մի տղամարդ հանդիպի, որ իսկապես կսիրի, և կնի տղամարդը ռուս։ Եվ վերջ, քաշվեց։ Եվ երկրորդը ինքնակազմակերպում, ինքնակազմակերպումը գալիս է ներքին պատասխանատվության զգացողությունից։ Պատասխանատվությունը դժվար բան է երեխայի մոտ դաստիարակել, որովհետև երեխան հավասար է անպատասխանատու։ Երեխան երեխա է այնքան, որքան նա իրավունք ունի լինել անպատասխանատու։ Բայց իր մեջ պատասխանատվության նկատմամբ սեր հարուցելը ամենակարևոր հատկանիշն է ուսուցչին։ Եթե ուսուցիչը կարողացավ երեխայի մոտ սեր ստեղծել պատասխանատվության նկատմամբ, երեխայի մոտ այդ պատասխանատվության սերը գցած, արագ կաճի եւ կդառնա իր ներքին հատկանիշը, իր ներքին ողնաշարը։ Եթե դա չարվի, այդ անձնավորությունը կմնա 40 տարեկան հասակում կմտնիտում, ասկասի կնիկ, երի ճաշը չես սարքե։ Խեսքինը հիվանդացնում, այ մարդ հիվանդ եմ։ Ինչ անեմ հիվանդ, սովաս չեմ մնալու։ Տիպիկ խոսակցություն հայկական ընտանիքներում, չէ՞։ Չի մտածի, որ լավ, այսօր գնում եմ, ինտերնետը բացում եմ, նայում եմ ոնց են սարքում տոլման, դնում տոլման փաթաթ։ Պապակած կարտոֆիլը։ Հարևան խանութի սասիսկին։ Մի բան, ինքը սարքի կեր, չէ՞։ Այդ պատասխանատվությունը ինքը իրա չի ուզում վերցնի։
Ուզում եմ որ դա լինի կնոջ պատասխանատվություն, ինչու՞, որովհետև մանկամիտ է, որովհետև երեխա է, իր մեջ նստած է փոքրուց մնացած երեխան, անպատասխանատու մեկը, նա ապագայում չի ապրելու, այդ տեսակը վերանալու է։ Հաջորդ խումբ հատկանիշների դա կապված է ստեղծարարության հետ եւ քննադատական մտածողության։ Մի քիչ խոսենք քննադատական մտածողության մասին։ Մտածողության տեսակը պիտի լինի այնպիսին, որ մարդը անընդհատ մտածի դեպի նորը եւ եղածից միշտ արդյունք քաղի։ Քննադատական մտածողությունը դա ոչ թե դու բոլորին քննադատում ես, դա քննադատական մտածողություն չէ։ Քննադատական մտածողությունը, երբ դու քո մտածելու նկատմամբ ուշադրություն անընդհատ ունես, բևեռված ուշադրություն այն հարցի շուրջ, թե դու ինչպես ես մտածում, դու ինքդ քեզ ես քննադատում։ Դու չես ընդունում գրածը թղթի վրա ոչ թե որտեղ ի սկզբանե սուտ է, այլ որովհետև դա առանց վերլուծելու ընդունելը քո համար անընդունելի է, որտեղ դու քո որևէ բան ընկալու նկատմամբ քննադատաբար ես տրամադրված։ Այդ պահին է, ոչ թե մարդու նկատմամբ ես դու թշնամի, այլ առաջին հերթին քո ծուլության, ուղղակի ծուլության նկատմամբ դու թշնամի ես։ Այս սա կարևորագույն հատկանիշ է, որը պետք է երեխայի մեջ ձևավորել, որը բնականաբար մեր աշակերտի մեջ չի ձևավորվում, որովհետև կա ինչ քնություն, կար թեմարան, պետք է անգիր անել, անգիրը հավասար է ոչ քննադատական մտածողություն, որովհետև դու ոչ մի բան չես ընկալում որպես քննարկման առարկա։ Դա պետք է իմանալ, որ այսպես է եւ վերջ։ Մեր պատմության քրությունների ժամանակ հարցեր են դրվում, օրինակ, քանի տրոցկիս կար Հայաստանում 37 թվականին, պատասխանները, տարբերակները, գիտեք ինչպես ինեն։ Չգիտեք, 256, 257, 258, 259, դուք դիպաս ճիշտ պատասխանը։ Ինչ քննադատական մտածողություն, ժողովուրդ ջան, ինչ քննադատական մտածողություն կարող է այդ դեպքում լինել երեխայի ուղեղում, ոչ մի։ Եվ մի քանի կարևոր բաներ խնդիր լուծելու շուրջ։ Ինչպիսին են մեն խնդիրները, որ մենք տեսնում ենք մեր դասակարգերում։ Ինձ շատ հաճախ զարմացնում է, գիտեք, ինչ ես միշտ մեր մաթեմատիկայի ուսուցիչներին ասում եմ։ Ասում եմ, ես որ փոքր էի, ես հիշում եմ, որ սկզբից մեզ երկար ժամանակ կոտորակներ էին սովորեցնում։ Սովորական կոտորակներ, 18-ական կոտորակներ, հետո տալիս էին խնդիրներ, եւ խնդիրներում թվեր այնպիսին էին, որ որևէ դեպքում կոտորակ չստացվում։ Որ կնոջ թվեր ստացվում։ Ինչու՞, որովհետեւ այդպես ավելի հարմար է ստուգել ուսուցչի, կամ ես ինչ, չգիտեմ, կամ ավելի հեշտ է հաշվել, կամ այդ պահին մենք չենք զարգացնում կոտորակ ստուգելու հմտությունը, մենք զարգացնում ենք խնդիր լուծելու հմտությունը։ Ուրեմն պետք է հնարավորություն տալ այնտեղ չսխալվել։ Բայց այդ մոտեցումը, այդ գրանուլար մոտեցումը մտածողության, ստեղծում է գրանուլար մտածողություն, կտրտված մտածողություն, որը չունի բարդ խնդիրներ լուծելու հմտություն։ Հենց խնդիր դառնում մի քիչ անորոշ, բարդ, մի քիչ խառը, երեխան միանգամից կորում է, մեկ է տեսնում, մոլորվեց, ասում է՝ «Դա որտեղից ենք սկսում»։ Ասում է՝ «Չգիտեմ»։ Իսկ բարդ խնդիրները այնքան էլ բարդ չեն, կյանքում անդադար հանդիպում ենք, ասենք կարելի է գնել 3 հատ տոմս, մի քիչ ավելի էժան, կամ 4 հատ տոմս, մի քիչ ավելի թանկ, բայց այդ դեպքում քեզ զեղչ են տալիս, հաջորդ անգամը համար 20%, եւ եթե դու մյուս հաջորդ անգամ մեկ ասես դենես գնալու ես, ստացվում է, որ եկարում 3 հատ տոմս ավելի էժան է, քան 4-ը, բայց եթե դու գնալու ես հաստատ, գնալը չգնալը կախված է մի ուրիշ պարագայից, դա պետք է նաեւ գնահատես, դա իվանը, մի քանես բան, տվեք դպրոցական երեխայի նման խնդիր, հաստատ կկորի, չնայած ինքը պարզ ինքը ընդհանրը հետևողականորեն տրամաբանելու, մի տեղից բռնելու եւ գնալու հմտություն է, չէ՞, ապագայում դա լինելու է համատարած պահանջ։ Ցանկացած մարդ, որ մտնում է ուբերացված տնտեսություն, պետք է մնա ինքն իր առջև, իր խնդիրներով եւ ինքը լուծի, չկա ղեկավար։ Երեք մեր ռուսաստանից ընկերներ ունեինք, որ եկել էին այստեղ մեր դպրոցի հետ ծանոթանալու եւ այլն, եւ իրենցից մեկը պատմում էր, որ ինքը ընկերություն ունի, որը չունի տնորեն։ Բոլոր աշխատակիցները թողած են իրենց որոշումները կայացնում ինքնուրույն։ Սխալ ես կայացնում, դուրս ես մնում։ Լավ ես կայացնում, մնում ես։ Շատ պարզ։ Դաժան, պարզ, բայց աշխատող համակարգ։ Իր մոտ արդյունքը շատ ավելի լավն է, քան մրցակիցների մոտ, որոնք փորձում են, HR ունեն, մի քանի հոգի ունեն նստած, մարդ են ընդունում, այդ մարդիկ հետո սխալներ են գործում, մարդկանց օգնում են, սխալները ուղեն, սա երբեք չեն ուղղվում, որովհետև իրենց անդադար օգնում են։ Եվ այդ վիճակում իրենք գտնվում են ամբողջ ժամանակ։ Երկրորդը
որ ես հիմա օնակ դպրոցում դրել եմ որպես սկզբունք բոլոր իմ աշխատակիցներին, ես դուք եք ով է հանկարծ եթե գոնե մի աշխատակից ունեք, հաստատ դա դրել եք խնդիրների վերհանում։ Կարևորագույն հատկանիշ մարդկային, որ դու տեսնես, որ խնդիր կա, որ գնում ես տեսնում ես, այստեղ դու մաքրուհի ես, տեսնում ես, այստեղ կիղտուտ է։ Ոչ թե կողքում ասում ես, երբեք չես նկատում։ Կամ հասկանում ես, որ եւս եթե 5 անգամ այստեղ ես չոտկով մաքրես, այստեղ անցք է բացվելու արդեն մաշվածությունից։ Որ գնաս ասես ժողովուրդ ջան, այստեղ խնդիր է։ Եկեք սարքենք, քանի դեռ չեմ անցք բացել, թե անցք բացեցի, դրիվ այլ գին է նստելու, սա վերականգնելը։ Դա խնդիրներ վերահանման հմտությունն է, որը մեզանից անդադ պահանջվում է։ Եվ մի կարևոր բան, որ կոչվում է sense making, չգիտեմ հայերեն ոնց կթարգմանենք, դա նշանակում է կարողանալ գիտակցել իրավիճակը եւ ինչ որ բարդ խնդիր կարողանալ դրա արդյունքում լուծել։ Եթե ինչ որ կետեր են, դու այդ կետերը կարող ես իրար միացնել եւ հասկանալ ինչ է կատարվում։ Կտարբեր կտրտված ինֆորմացիայից ընդհանուր պատկեր ձևավորել եւ գործել ըստ դրա։ Մի խոսքով, սա այն հմտությունները հիմնական, որ ըստ էլի կան, հավատացեք շատ են, ես հիմա ուղղակի ընտրեցի որոշ փոքր ընտրանի ամենակարևորագույններ, որ վերևում են գտնում ցանկերում։ Մոտապես տենց մի, որ նայես ընդհանուր ինչքան են ասում, օրինակ World Economic Forum-ը վերջերս հետացություն է արել, իրենք վերհանել են մոտապես 40 այդպիսի հմտություն, որ պետք է մարդու մոտ լինի, երբ որ ինքը մտնում է աշխատանքային շուկա։ Հիմա տեսնենք, թե ինչ է անում ժամանակի կրթությունը այս խնդիրները լուծելու համար։ Եթե դու գնաք սովորական դպրոց, սովորական դասարան, որևէ մի դասարանում ես խնդիրներին գոնե որևէ մեկին ուրեմն անդրադառնում են, թե ոչ։ 99%-ում դա շատ էսպեսի ծայրամասում է գտնվում ուսուցչի ուշադրության, դպրոցի ուշադրության, այնու կոմունիկատիվ հմտությունը։ Չէ՞, դու պետք է մարդուս սովորեցնես դա անել, երեխային սովորեցնես շփվել, հասկանալ իրար։ Ուրեմն պետք է շատ խմբային աշխատանք, խմբային աշխատանքը պետք է ճիշտ կազմակերպվի։ Խմբային աշխատանքի արդյունքը թե պետք է վերլուծվեն։ Մարդը պիտի հասկանա ինքը ինչու սխալացեց, ինչու ընկերը վհատվեց։ Այդ ամենը պետք է անդադար արվի, բայց ոչ ոք չի անում։ Մենք արդյունքում ունենք երեխաներ, որ առանց որևէ էմոցիոնալ այդպիսի ոնց ակնշում, intelligence-ը մոռացա ինչպես հայտնի թարգմանած, խելամտության, ուրեմն փորձում են գործել աշխարհում եւ բնական է, եթե բնատուր նման հատկանիշ չունեն, արդյունքի որևէ չեն հասնում։ Ինչ է փոխվելու կրթության մեջ ապագայում։ Այն, ինչ որ ոնց որ ընդհանուր կոնսենսուս է կրթության զբաղվող մարդկանց, այսպեսի լուրջ զբաղվող մարդկանց մոտ։ Առաջինը քննությունները շուտով լինելու են ոչ ռելևանտ, անիմաստ։ Ինչու՞։ Որովհետև կա big data, մեծականակ տվյալներ։ Դուք մարդու մասին այնքան բան կարող եք իմանալ, քանի դեռ ինքը սովորում է, ապրում է, շնչում է, քնում է, արթնանում է եւ այլն։ Ոչ էս պետք չի գնալ վերջում այդ քննությունը ինձ ընդունել։ Ինչ այդ օգնել 1000 անգամ իրեն մասին 1000 բան գիտեք, շատ ավելի շատ, քան դուք կարող եք չափել քննության ժամանակ։ Քննությունը ընդամենը չափման գործիք է, դա պետք է հենց այդպես նայել, ոչ թե ինստիտուտ ընդունվելու հնարավորություն, ինչպես մեզ մոտ է ընդունված, այլ չափման գործիք։ Կան շատ ավելի արդյունավետ, շատ ավելի ճշգրիտ չափման գործիքներ, որոնք ստացվում են շնորհիվ նրա, որ մենք կարողանում ենք շատ մեծ տվյալներ կուտակել աշխարհի մասին եւ մարդկանց մասին։ Դա առաջինը։ Երկրորդ պատճառը, մենք ոչ, ինչպես ասացի, մենք միշտ սովորելու ենք եւ մի քննություն հանձնելը բավականին անիմաստ է։ Մենք ցկիանս անընդհատ պետք է հնարավորություն տանք այն համակարգերի համար, որոնք ընտրություններ են անելու եւ նաեւ մեզ են ընտրելու որպես իրենց ապագա աշխատակից, մեզ մասին շատ բան իմանալ։ Իհարկե մենք ունենանք որոշ տվյալներ, որ կուզենանք պահել գաղտնի։ Բայց մենք նաև ամեն կերպ կծկտենք, որ այն տվյալները, որոնք մեր մասին լավ են խոսում, կամ ընդհանրապես խոսում են մեր մասին որպես աշխատակից, որպես գործընկեր, որպես մարդու տեսակ իրականում, որ այդ տվյալները հասանելի լինեն, որպեսզի մեր մասին ճիշտ ընտրություններ անեն։ Մենք ինքներս դա կծկտենք անել։ Եվ համալսարանները կընտրեն աշակերտներին ոչ թե մի քննության հիման վրա, այլ այդ աշակերտի մասին ամբողջ կուտակված տվյալների հիման վրա, որ շատ ավելի ճիշտ եւ ճշգրիտ կլինեն։ Եվ երրորդը, դրա հիման վրա մենք արդեն հասկանում ենք, որ եթե մենք ընտրություններ ենք անել ոչ թե քննություններով, այլ իրական ինչ որ արդյունավետության հիման վրա, մարդու արդյունավետության, աշակերտներին պետք է շատ ավելի մեծ ազատություն տալ իրենց կրթական ճանապարհը որոշելու։ Դա արդեն դառնում է իր պատասխանատվությունը, որ ասում եմ, իր իհարկե դրա մեջ դեռ կա ծնողը, քանի դեռ երեխան չի հասել 18-ը, քանի դեռ երեխա է։
բայց ոչ միայն ծնողը, կա համակարգը, կա որտեվ անձի պատասխանատվությունը երկրում իր վրա վերցնում են ոչ միայն ծնողները, վերցնում են ամբողջ հասարակությունը։ Կա հասարակությունը, որ մասնակցում է այդ գործընթացին եւ պետք է ճիշտ գործիքներ ունենա ներազդելու մարդու իր ճանապարհը ընտրելու վրա։ Թե ինչ գործիքներ են դրանք, ինչպես են աշխատում, դրա մասին մենք դեռ երկար մտորելու կարիք ունենք, բայց այդ գործիքները վաղ թե ուշ կհայտնվեն։ Եվ մի օրինակ սրանից այս պատմության կա հայկական մի ընկերություն, որ իսկապես դարձել է բավականին այս մեծ հիթ աշխարհում մեկ, կոչվում է Solar. Իդեպ մեր աշակերտներից մեկի, ծնողներից մեկը հենց այդ ընկերության հիմնադիրն է։ Եվ իրենց մոդելը ինչու՞մն է։ Իրենք սարքել են ուրեմն հավելվածներ հեռախոսների համար, որոնց շնորհիվ մարդիկ սովորում են, ասենք, ծրագրավորել, ասենք Python, ծրագրավորման լեզու է։ Բայց դա վճար է։ Դու կարող ես անբացարձակ վճար դրանից օգտվել, որի բան չեն պահանջում քեզանից։ Ինչի վրա իրենք գումար աշխատում։ Իրենք գիտեն ցանկացած մարդու խելամտության մասին, ցանկացած, որ անցել է այդ ծրագրով, իր սովորելու նկատմամբ լրջության մասին, իր զարգացման ճանապարհի մասին, իր ներկայիս մակարդակի մասին, իր սխալվելու սովորության մասին, իր բազմաթիվ այլ հատկանիշների մասին, որոնք ցուցաբերում է այդ ծրագրի հետ հավելված այդ աշխատելու ընթացքում։ Դա իդեալական նյութ է, որպեսզի դու որպես ընկերություն վաճառես լավագույն ծրագրողներին կամ ուղեղներին, որ անցել են ծրագրով, ընկերություններին, համասարաններին, ուր ասես։ Եվ դա իրենց հիմնական բիզնես մոդելն է։ Սա արդեն ինչ որ չափով մոտեցնում է մեզ այս ընդհանուր էս նա ապագայի ընտրության, մարդկանց ընտրության համակարգի։ Սա մի փոփոխություն է, մեզ սպասում է ապագայ։ Հիմա երկրորդի մասին խոսենք, սա արդեն վերաբերվում է ազնական ծրագրին։ Դե սրա մասին ես ասացի։ Երկրորդը դա ուսուցումը, որ մենք միշտ իմացել ենք իդեպ։ Հենց որ մենք հասկացել ենք, որ դպրոցը չի աշխատում, ինչ են կարել մենք, մենք երեխային տարին ենք ու մոտ, կրկնուսուցի մոտ, չէ՞։ Կրկնուսուցը դա բացարձակ աշակերտակենտրոն միջավայր է։ Ընդեղ աշակերտ նստած, կրկնուսուցը կողքը վազվզում է, այդ ընթացքում հասցնում է տանը մի քիչ ուտելիք սարքել, երեխին մի քիչ կերակրել, մի քիչ հեռախոսով խոսել, մի քիչ բան ասել, կամ սուճխում են, բայց երեխան ընթացքում անդադ մի բան սովորում է, շատ ավելի արդյունավետ։ Սա հնարավոր է կիրառել ոչ միայն ասես մեկը մեկի հարաբերության մեջ, այլ նաև դասարանական միջավայրում, ինչի հաշվին, այն բանի հաշվին, որ աշակերտ աշակերտի համար շատ հաճախ շատ ավելավ ուսուցիչ է, քան ուսուցիչ աշակերտի համար։ Իրենք կարող են համագործակցելով շատ ոլորտներում հասնել մեծ հաջողությունների։ Սրա մասին մենք հենց խոսենք մի կարևոր ապագա բանի տեսլականի շուրջ։ Եվ բայց իհարկե սա բերում է նրան, որ ավելի մեծ պատասխանատվություն է սովորողի վրա։ Մեզ համար պետք է սովորական դառնա, որ ցավոք դա փաստ է, որ մեր երեխաները, մեր երիտասարդները պետք է ավելի արագ աճեն։ Իրենք ավելի շուտ պետք է դառնան ավելի պատասխանատու։ Դա մենք տեսնում ենք փաստացիորեն հիմա էլ, եթե մեր սերունդը, ես հիշում եմ ինձ, ասենք 14 տարեկան հասակում ես բացարձակ երեխա էի, ապա այն սերունդը, որ այսօր մտնում է դպրոցներ 14 տարեկան հասակում, նստում են դասարաններում, արդեն մի գլուխ մեզանից ավելի լուրջ են։ Եվ դա փաստացի արդեն ապացույցն է նրա, որ ուզենք մենք թե չուզենք, քանի որ հասարակության փոփոխության տեմպը մենք այսպես թե այնպես մեր մաշկով զգում ենք եւ երեխաները առաջին հերթին, իրենք դա զգում են, իրենք են փոխվում։ Մեզանից անկախ գնում են դեպի այն ապագան, որ դեպի ուր գնում են ընդհանուր հասարակությունը, իրենք ապրես գայուն են փոփոխության նկատմամբ։ Շատ կարևոր է, որ լինեն գործնական կիրառական հմտություններ, հնարավորինս շատ։ Չպետք է կենտրոնանք գիտելիքների վրա։ Մենք պետք է մտածենք երեխայի հնարավորությունների, իր հմտությունը, ինչ է ինքը կարող անել, հարցը անընդհատ պետք է տալ։ Եվ իրականում ժամանակակից ուսուցիչը կամ դասախոսը սենյակից դուրս գալուց պետք է իրեն հարց տա. Ես ինչ նոր բան սովորեցրեցի իմ աշակերտներին անել այսօր։ Ոչ թե ինչ գիտելիք տվեցի, ոչ թե ինքն ինչ իմացան, ինչ տարբերությունք ինչ իմացան, ինչ դրանից փոխվեց աշխարհում, ինչ փոխվեց իրենց մոտ։ Մի հարց միայն կարող է լինել արդյունավետ եւ օգտակար։ Ինչ իրենք կարողացան անել այսօր, ինչ երեք դեռ չէին կարողանում անել։ Եթե հարցին պատասխան չկա, դասը դատարկ է անցել անիմաստ, բացարձակ։ Եվ փաստացի գիտելիքները, որոնք մենք տալիս ենք դասի, իրենք ընդհանրապես պետք է գործիք լինեն այդ նախորդ նպատակին հասնելու համար։ Եվ երբ որ քննական համակարգը փաստացի գիտելիք է ստուգում, դա
ժամանակակից գիտությունը, գիտելիքը տանում է դեպի դժոխք, այդպես ասեմ։ Երկրորդ ուղղությունը, որը համատարած է աշխարհով մեկ, որ բոլորը դրա հետ փորձում են հիմա ինչ-որ բան անել, դա նախագծային ուսուցումն է։ Նպատակն այն է, որպեսզի աշակերտը սովորի հասկանալով, թե ինչու է սովորում, հստակ գիտակցելով, թե ինչ նպատակին է հասնում սրանով։ Դա միշտ եղել է, ժողովուրդ ջան, իրականում այսօրվա դպրոցը սովորական, որ մենք չգիտենք, ինքը բավականին նոր երևույթ է մարդկության պատմության մեջ, դարերով մարդիկ կարողացել են գոյատևել առանց դպրոցների։ Գիտեք ով է դպրոցը ստեղծել, ժամանակից դպրոցը, երևի չգիտեք, ստեղծվել է Պրուսիայում, պատերազմը պարտվելուց հետո, գերմանացիները պատերազմը պարտվեցին և գիտակցեցին, որ սկսեցին վերլուծել, թե ինչու են պարտվել, որ իրենց զինվորները տգետ են, չեն կարողանում անգամ հրանքները հստակ կատարել։ Իրենք որոշեցին, որ բանակը բերում են մանկական տարիք, շուտ երեխաներին տանում են բանակ ոչ թե արդեն հասունության տարիքում, 18-20-22, այլ սկսած 12 տարեկանից բոլորին տանում են բանակ, բայց այդ բանակը ոչ թե իրենք ապրում են արդեն առանձին, այլ գիշեր ապրում են ծնողների մոտ, ցերեկը գնում են ծառայության։ Ծառայությունը հատուկ շենքերում է, որտեղ երեխաները բաժանում են դասակների, նստացնում են ուրեմն գրատախտակի դիմաց և գիտերիքներ են խցկում իրենց գլուխները բոլորի, որպեսզի իրենք վաղը ապագայում դառնան լավ զինվոր։ Միայն դրա համար է սկզբից այդ մոդելը դրան։ Մեկ էլ բոլորին դուր եկավ այդ մոդելը, ֆրանսացիները երկրորդ, հետո մնացածները ասեն, դե մենք էլ դպրոցները այդպես կառուցենք, և կառուցվեց ժամանակից դպրոցը։ Ինչու գոյատևեց, որովհետև եկավ ինդուստրիալ դարաշրջանը, երբ որ բանակը փոխանվեց գործարաններով, էլի պետք էր ինչ-որ որակի, մինիմալ որակի մարդ, որոնք չէին բավարարում այդ որակին, դառնում էին խոտան, իրենց մարդին հասարակությունը ընդհանրապես չէր մտահոգվում, նրանք որ բավարարում են, գնում են գործան աշխատելու կամ մի քիչ ավելի բարձր են կարող ընթրնել, մտնում են համալսարաններ և այլն։ Դա այն կրթական համակարգն է, որ մենք ժառանգել ենք։ Ապագայի հասարակության մեջ այդ կրթական համակարգը տեղ չունի։ Ցավոք, պետք է խոստովանենք, բացարձակ անիմաստ է։ Գնալով անիմաստանում է, բայց հիմա դարձել է բացարձակ անիմաստ։ Մենք վերարտադրում ենք նախկինի համակարգը, որովհետև չգիտենք ինչ անենք։ Մենք կանգնած ենք, մենք ասած բոլորս, բոլորս ասած ոչ միայն հայերը, կանգնած ենք դժվար կացության մեջ, հինը չի աշխատում, ինչ անենք, մենք չգիտենք։ Եվ բոլորը հիմա փորձեր են անում տարբեր ուղություններով։ Նախագծային ուսուցումը սրանցից մեկն է։ Համալսարանը արդեն բաղկացած է ուսանողներից, որոնք հասուն մարդիկ են, չէ՞։ Պատասխանատու, հիշում եք, մենք սովորեցինք, որ ինքը պատասխանատու լինի։ Ես համարում եմ, որ համալսարանը պետք է գնա միայն պատասխանատու մարդիկ։ Անպատասխանատու մարդը համալսարանում անելիք չունի։ Ինքը այնտեղ չպետք է գնա ուղղակի, պետք է գնա ուրիշ բանով զբաղվի։ Եթե մենք հավաքենք պատասխանատու մարդիկ, ապա ի՞նչ է կարծում, ինչով է տարբերվում աշխարհի, ասենք, լավագույն համալսարանը MIT-ն միջակայք համալսարանից։ Ամենակարևոր հատկանիշը մեկն է, ուսանողներով։ Ուղղակի MIT-ն կարողանում է իր մոտ բերել լավագույն ուսանողների։ Ամենապայծառ երեխքին, որ ամենալավն են սովորում, ամենապատասխանատուն են, ամենալավ են քննությունները հանձնել եւ այլն։ Մնացածներին հասնում են մնացածները։ Հետևաբար ելնելով նրանից, որ նույն այդ մեծ համալսարանները, որոնք կարողանում են լավագույն ուսանողներին հավաքել, տեղ չունեն բոլորին հավաքել։ Իսկ աշխարհը շատ դինամիկ է դարձել, դու կարող ես ամեն տեղ գնալ, չէ՞, դե պայմանված միայն քո եկամուտով։ Շատերն են հիմա, եթե նախկինում ասենք նույն Ստենֆորդի համալսարան կարող են հիմնականում հավաքնել, ընդունվել ասենք ամերիկացիները, այն է ոչ բոլորը, ապա հիմա ցանկացած մարդ, ցանկացած տարիքի համարյա։ Դա ինչ է նշանակում, որ այդ համալսարանը մի բան պետք է մտածեն, որպեսզի կարողանան իրենց բովանդակությունը կրթական ավելի համատարած դարձնել։ Իրենք մտածել են, ստեղծել են առցանց կրթություն, չէ՞։ Հիմա պատկերացնում եք Ստենֆորդի լավագույն դասախոսը, որը ընտրված է, որովհետև իսկապես լավագույն ուսանողները հանդուրժում են այդ դասախոսին, որ շատ դժվար է, իր ամբողջ լեկցիաները, դասախոսությունները տեղադրել է անվճար համացանցը։ Ինչ իմաստ ունի որևէ մի այլ համալսարանի դասախոս պահել։ Գոնե մեկը, գոնե մի իմաստ կարող ասել, բացարձակ։
չկա այդ իմաստը։ Դասախոսությունն էլ անիմաստ գործ է։ Ինչ պետք է ունենա համասարանը։ Համասարանը պետք է ունենա տարածք, որտեղ ուսանողները սիրում են հավաքվել իրար հետ աշխատելու համար։ Այդ Ստենֆորդի կամ MIT կամ Երևանի պետական համասարանի դասախոսի վիդեո ձայնագրությունը դիտելուց հետո եւ քննարկել դասախոսությունը եւ իրենց պետք կլինի մի ավելի խելոք մեկը, մի գուրու այդ ոլորտում, որոնց որ հետ իրենք ժամանակաշրջանակը նստեն այն հարցերը քննարկեն, որ այսպես չի ստացվել։ Անցած ժամանակ իրենք պետք է նստեն եւ խնդիրներ լուծեն իրար հետ կամ նյութը քննարկեն եւ այլն։ Նա ինչով է զբաղված, չէ՞։ Պատասխանատու անձնավորություն, որը սիրում է սովորել, որ սովորել է ընկալել, սովորել է հասկանալ, որ քննադատական մտածողություն ունի եւ այլն։ Ինչ կարիք ունի համասարանի։ Այն համասարանի, որը ներկապացակայ է անում, որը պարտադրում է բոլոր ժամերին նստել, որը քնություններ է դարձարկում, որպեսզի դու լավ սովորես եւ այլն։ Ինչ կարիք ունի։ Ոչ մի։ Ժամանակից համասարանը այս դինոզավրն է։ Եվ մնալու է միայն այն համասարանները, նոր տեսակի համասարանները, որոնք կողանան գրավել, ներգրավել լավ հավեսով սովորող երեխեքի։ Սա երևի այն ինչ որ ուզում եմ ասել ապագայի կրթության մասին, եթե ինչ-որ հարցեր կան, պատրաստ եմ պատասխանել։ Այն հաղորդակցության հմտության մասին, որ դուք խոսեցիք, դրա կարևորության, ինքը ըստ էության դա այն է, ինչ ամենում այսօր կոչվում են rhetorical education, հռետորական կրթություն, լայն ասպեկտով, էլի, ոչ թե միայն համոզիչը։ Հռետորը խոսացողն է։ Հա, այն առատը։ Բայց շատ ավելի կարևոր է ընկալել, հասկանալ ուրիշին։ Այդ ամենը ինի վերելով այդ ամբողջ կոմպլեքսի ներդնումը դպրոցի համակարգում, ես ուզում եմ ձեր մեթոդը հասկանամ, դուք ավելի հակված եք առանձին առարկայի տեսքով դա լինի ինտեգրացված դասերի մեջ, թե լինի հավելյալ խմբակների տեսքով, թե բոլորն իրար հետ, չգիտեմ, ինչպես եք դուք դա պատկերացնում դրա։ Հիմնական զարգացումներ աշխարհում հիմա կայանում են տարբեր ոլորտների հատման կետերում։ Եվ որքան դու կենտրոնացնում ես աշակերտին առարկայի վրա, առարկա հասկացողության վրա, դու այնքան տանում ես իրեն այդ ոլորտից։ Տանում ես դեպի մի ոլորտ, որտեղ ամեն բան առանձնորեն հասկանալի է։ Խնդիրներից հեռու, իրական խնդիրներից, տանում ես դեպի տխուր, ձանձրալի տեղ։ Որքան դու իրեն տանում ես դեպի եզր, որտեղ նոր բաներ են կատարվում, փոփոխություններ են, որտեղ դինամիկ միջավայր է։ Եվ հարցադրումներ ես իր հետ քննարկում այդ ոլորտից, այնքան իր մոտ ոգևորությունն է աճում եւ ձգտում վաղ թե ուշ ձանով զբաղվել այդ խնդիրներ լուծել։ Այդ նախկինում էր, որ դու կարող ես օպտիկա սովորել, գնալ ավարտել համասարանի օպտիկա, մտպես հետ հաջողության ասեն, ասես ոսպնյակը մի քիչ ուշ ձևի սարքել, մի հատ նոր ոսպնյակ սարքել։ Հիմա ամեն տեսակի ոսպնյակ սարքած է։ Եթե սարքած չի, կսարքեն հեսա մոտակա 3 օրվա ընթացքում։ Վերջ, այդ ավարտվեց։ Մի խոսքով առարկա հասկացողությունը պիտի դուրս մնա։ Օրինակ ես շատ զարմացա Ռուսաստանում վերջերս որոշել է նոր նախարար եկեկրթության, որոշել է, որ պետք է անպայման աստղագիտություն առարկան վերստին բերել դպրոց, արդեն մի անգամ հանել էին։ Ինչու՞ որ երեխաները աստղից բան չեն հասկանում։ Գնում են աստղագուշակների մոտ։ Բայց ժամանակակից կրթության պարադիգմի մեջ դա բացարձակ աբսուրդ է։ Դրան մի մասը դու կարող ես սովորել աստղագիտության, մի մասը կարող ես սովորել ֆիզիկայի մեջ, գravitացիայի հետ կապված։ Մի մասը աշխարհագրության մեջ, մի մասը կենսաբանության մեջ, որտեղ ընդեղ է կենսաբանություն, աստղակենսաբանություն, մի մասը կարող ես սովորել քիմիայի մեջ, իսկ ամենակարևոր մասը դու պիտի վերցնես աստղադիտակ եւ գնաս դաշտ եւ ընդեղ ես դա սովորելու, ոչ թե ձանձրալի սենյակում ցերեկով, որտեղ գիշերն ու դպրոցները փակ են։ Տեսի՞ այսօր վա կրթության մեջ հա գլոբալ մեծ տրանսֆորմացիա գնում ու կան հետազոտություններ, որ չգիտեմ, հա 20 տարի հետո, բայց ես կարծում եմ մի 10 տարի հետո էլ այս տրադիցիոն կրթական համակարգը ընդհանրապես ինքը նորմալ ֆունկցիոնալ չի լինելու։ Ու ես վերջերս կարդն ես ինքս մի հատ օնլայն կուրսեի մասնակցում Coursera-յով, հա learning how to learn, որը ոչ մի բանի մասն է, բայց նաև ամեն ինչի մասն է, հա, քեզ ծովորացնում է թե ոնց նոթ սկիլեր ձեռք բերես։ Հիմա այս ամբողջի ենթատեքստում ոնց ես տեսնում հայկական կրթական համակարգը, ընդհանրապես կարող է այդ տրանսֆորմացիայի, հա, այդ, չգիտեմ, ջրերի մեջ կարող է գտնել իր տեղը, որպեսզի կրթական համակարգը աշակերտներին սովորացնի ոչ թե կոնկրետ առարկաներ, այլ աշակերտներին սովորացնի ինչպես սովորել, հա,
Այդտեղ շատ կարևոր է իմ կարծիքով, որ ոչ թե աշակերտը գնում է սովորում է մաթեմատիկա, այլ աշակերտը հասկանում է, որ մաթեմատիկան ինչ է ու ոնց ինքը պետք է սովորի մաթեմատիկան ու ոնց զարգացնի իր մաթեմատիկայի, չգիտեմ, սկիլերը ավելի advanced level-ի։ Ամեն աշակերտ չի սովորել, սովորելը շատ բարդ հմտություն է։ Տարիքային հատկանիշներով պայմանավորված։ Միջև որոշ տարիք երեխան չի կարողանա դա անել։ Ինքը լավագույն դեպքում կարողանա մի քիչ ավելի բարձր հմտություններ ձեռք բերել։ Բայց ես համարում եմ, որ դպրոցական կրթության գագաթնակետը եւ նպատակը պետք է լինի հենց դա՝ սովորել, սովորեցնելը։ Մենք պետք է, ես շատ պարզ բան եմ, շատ հաճախ ծնողները ինձ հարցնում են. Ինչու եք երեխաներին տանջում ավագ դպրոցում, ինչու եք իրենց բան անում, այդքան բաներ սովորեցնում, էլի հմտություններ։ Ես բացատրում եմ, ես ասում եմ, եթե ձեր նպատակը իրենց ինստիտուտը ունեցնելն է, դեմոցում պարկը վերցնես, սենց բանի վրով գցես, չէ՞, որ ենկոմ ընկնի, ասենք, չափարի վրայով։ Եվ վերջ, հետո ուղտեղ հետ պարկը նենք պարկած ամենալու։ Ձերք համենը գցեցիր ենկոմ, իր ամենամեծ հաջողությունը կլինի, ինստիտուտը ընդունվել էր կյանքում։ Եթե դու ուզում ես, որ ինքը շարունակի, պետք է հրթիր սարքես, որ թռնում է։ Այդ սովորել սովորեցնելը, դա այն հրթիրն է, որը իրեն անդադ կթռցնի։ Դա միանշանակ, բայց դա կարող է լինել միայն մի ոչ տարիքային պահին։ Հիմա շատերը, հա, սկսում ենք գնում ենք, սովորում ենք տնտեսագիտություն, իրավաբանություն, վերջում վերջումը դիպլոմները դնում են, չգիտեմ, ուրիշ բան են անում, այլ մարդը սովորի սովորել Հայաստանի ընդհանուր կրթական համակարգը, ու հիմա վստահ եմ չի կարա, բայց ինչ որ մի պահի ունի այդ ունակությունը, այդ ներուժը, որ կարանա կրթական համակարգը տա աշակերտներին, ուսանողներին այդ սկիլը, որ մարդիկ ինքնուրույն կարողանան սովորել, սովորել, այլ ոչ թե գնում եմ ինստիտուտ, սովորեմ տնտեսագիտություն, հետո հաշվապահի դիպլոմը վերցնեմ ու դեպետ կրեդիտից բացի ոչ մի բան չկանամանամ, գնամ տունը նստեմ։ Ասեմ, որպեսզի ուսուցիչը կարողանա երեխաներին սովորեցնի սովորել, ինքն է պետք է սովորած լինի սովորել։ Համենայն դեպս IB պարագայում այն ուսուցիչների վերապատրաստման ծրագիրը, որ մենք սարքել ենք, կառուցել ենք, հենց դրա շուրջ է։ Մենք ուսուցիչներին սովորեցնում ենք, վերստին սովորեցնում ենք, որտեղ իրենք վերջին անգամ դարել են իս բանում ինստիտուտ ավարտելիս, սովորեցնում ենք սովորել։ Այնպես, որ իրենք այդ հմտությունը ձեռք բերելով կարողանան դա փոխացնել աշակերտներին։ Եվ իրենց նպատակը կրթական, հենց դա է, սովորեցնել, սովորել։ Ամեն առարկայի ուսուցիչը իր ձևով, որտեվ սովորեցնել, սովորել մի քիչ ընդհանուր հմտություն չի, ինքը իր բնույթով շատ տարբեր է, ասենք, մաթեմատիկայի մեջ եւ պատմության մեջ։ Այն հիմնարար հմտությունը, ոնց որ կառուցվում է սովորել, սովորել հմտությունը, քանի որ մարդկային ուղեղը շատ տարբեր ձևով է մտածում, հիմնված է տարբեր առարկաների կողմից ստեղծված բազիսի վրա։ Այդ դա այդ հատկանիշը ամեն ուսուցիչ պետք է իր վրա վերցնի իր մասը եւ իր մասով երեխային սովորեցնի սովորել։ Շատ կարեւոր գործընթաց է, որին մենք պետք է ոնց որ սկսենք զբաղվել երեք կամ ամենաուշ այսօր։ Լավ, եղավ, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին, ամենահամբերատարներին այսօրվա։